Ողջույն, Անի։ Ողջույն։ Այսօր մի քիչ կզրուցենք էթիկետի կանոններից։ Եթե նստած ես օրինակ եւ մեծ է գալիս եւ նա նստելու տեղ չունի։ Տեղը զիջելը, ճիշտ է։ Ոչ, վիճերը դա կրվում են, պետք է չկրվենք, որ իրար հետ ապրեն։ Իսկ եթե օրինակ նստած ես գաշոկին, իսկ մեծը նստելու տեղ չունի։ Գորիկ, ավաթա։ Ճիշտ է, արդյոք գարշոկից վեր կենալ եւ տեղը զիջել մեծերին։ Ինչի՞։ Որովհետեւ այն անհասկանալի կլինի։ Հաց ուտելուց չփչփացնել կարելի է։ Այո։ Դու ճանաչում ես ինչ-որ մեկին, ով չփչփացնում է։ Հա։ Ով։ Ես։ Ինչպես պետք է քեզ պահես, եթե սեղանի շուրջ նստած հաց եք ուտում եւ ինչ-որ մեկը բարձր չփչփացնում է։ Պետք է ասես։ Արա, ինչ ես դա չփչփացնում ու դրանից հետո։ Կարևորը պետք է պահկվես։ Որովհետեւ տատին կհանի փետը։ Ու քեզ չեմ ասում։ Իսկ ինչի՞ չի կարելի չփչփացնել։ Մարդու ներվերը ուտում են, որը հետև գարիկ։ Իսկ փոքր բալիկներին ինչի՞ շիկացնելուց։ Որն է ճիշտ արտահայտությունը։ Չշ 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 չշ, թե փշ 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 փշ։ Չշ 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 չշ։ Բայց մեկ էլ ուրիշ մարդիկ ասում են ավելի խնդալու ձևով, երբ որ ձեր տանը գող կա, մի հատ երեխա կա փոքր, երեխուն տալիս եք շատ ուտելիք, դեշ ջուր մուր, հետո պահում են գողի դեմքին, այդ երեխանի անգործերն անում ա, գողը փախնում ա։ Իսկ այդ ընթացքում որն է ճիշտ, չշ չշ չշ, թե փշ փշ փշ։ Չշ չշ չշ, փշ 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 չշ։ Իսկ դա հայերեն է։ Ես կասեի, էդի չշերեն է։ Չշ չշ չշ։ Ինչու է դա ճիշտ։ Որովհետև այդ քիշիկը իր անունով է դրված։ Քիթիկ փորելուց մի քիչ զրուցենք։ Ինչ է դա, ինչից է դա առաջացել և արդյոք կարելի է դրանով զբաղվել։ Դե եթե հանկարծ ինչ-որ զգույշնի է, մարդ չկա, ներսես նստում են ասեն, Ой, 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 окна, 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 чуте. Ձերակալիսա, գալիսա, գալիսա ու մտնում այս սեկրետնի տեղը։ Իսկ ո՞ր մատով է ավելի ճիշտ քիթ փորել։ Քնած ժամանակ խրացնելը։ Ճիշտ է։ Ոչ, որովհետև ոչ խրացնում ես, հարևանները զատնում են։ Հեսերը խրախնում են նրա համար, որ երեխեք իմանա խրասնել բառը։ Օրինակ, ասենք թե քնելուց քնում են, լսում են այդ խրոցը, ու մտածում են խն կազմածը ը ը հ հ հ խ։ Այսինքն մեծերը խրացնելով փորձում են երեխաներին կրթություն տալ։ Կարելի է տիկնիկի յուպքան բարձրացնել։ Տիկնիկին կարելի է, բայց իսկական աղջիկու չկարելի։ Իսկ կարելի արդյոք տիկնիկի յուպքան բարձրացնել։ Ոչ։ Ինչ։ Դե որտեղ այնտեղ տանի տեղեր կան, որ այնց որ առունները չի կարելի տալ։ Կարելի է արդյոք եղունները կրծել։ Չէ։ Ինչի՞։ Որտեղ եղունները համով չի։ Որն է ճիշտ հորանջելու ձևը։ Ասած։ Անջելու ճիշտ ձևը սենց է։ Հա, մեկ էլ ես ուզում եմ ընդհանուր բարև տամ իմ ուսուցչուհուն, ընկեր Զաքարյանին և իմ դասընկերներին։ Խնդրեմ։ Բարև ձեզ, ընկեր Զաքարյան, ես ձեզ շատ եմ սիրում, ձեր դասերը ինձ օգնում են ամեն ինչ անել, կարճ ասած ուրիշի համար փոս փորողը ինքն է ընկնում մեջը։